աչք է ծակում Toyota-ի հեղափոխական նոր ամենագնացը։ Նոր Land Cruiser 250, աշխարհահռչակ բրենդ, ավելի քան 70 տարվա պատմությամբ։ Վերադարձ արմատներին, այսպես են բնութագրել ճապոնացիները ամենագնացը։ Բենզինային 2.4 լիտրանոց 279 ձիաուշ զորությամբ տուրբո շարժիչով այս հսկային ամրության և հուսալիության համար ծագող արևի երկրում համարում են անգերազանցելի մեքենա։ Վառելիքի ծախսը էֆեկտիվ է և քիչ է։ Մյուս առավելությունը կնշեմ նրա, որ այն ունի բոլոր նոր սերնդի ֆունկցիոնալ բոլոր հարմարեցությունները, որպիսի թե վարորդը և թե ուղևորները իրենց հարմար զգան, թե քաղաքային պայմաններում, թե արտաճանապարհային պայմանները վարելիս։ Մեքենաշինության պատմությունն է ապացուցում, Toyota-ն արտաճանապարհային մեքենաներ արտադրող համար մեկ ընկերությունն է աշխարում։ Ճապոնացի ինժեներները հատուկ ուշադրություն են դարձրել այս մեքենայի անվտանգությանը։ Նոր Toyota-ն ունի անվտանգության և վարորդի աջակցության վերջին սերնդի Toyota Safety Sense համակարգ, որը զգուշացնում է վարորդին հավանական վթարների ռիսկի, ինչպես նաև մոտ տարածության վրա մեկ այլ փոխադրամիջոցի բացվող դրան մասին։ Մյուս նոր արարությունը արտակարգ պայմաններում կանգարի համակարգն է, եթե վարորդը չի արձագանքում որևէ ազդանշանի, ապա համակարգը ինքնուրույն արգելակում է մեքենան։ Տվյալ մոդելը իր մեջ ներառում է Toyota ընկերության ամենագնացների ստեղծման ոլորտում երկարամյա փորձը, լավագույն փորձը, ինչպես նաև ժամանակակից ամենաարդի տեխնոլոգիաները, ինչը դարձնում է վարելու պրոցեսը էլ ավելի հաճելի, հարմարավետ և որն ամենակարևորն է, անվտանգ։ Ամբողջությամբ փոխվել է նոր Land Cruiser 250-ի ինտերիերը։ Գեր ժամանակակից ֆունկցիոնալ մեքենայում ապահովված է որակյալ աուդիո համակարգ, սենսորային մոնիտոր, որը կարող է տվյալներ փոխանցել երթևեկության մասին։ Նոր Land Cruiser-ն ունի նաև Multi-Train Select համակարգ, որը թույլ է տալիս ընտրել վարման 5 ռեժիմներից որևէ մեկը, կախված ճանապարհից կամ եղանակային պայմաններից։ Նոր LC250-ը հագեցված է անլար CarPlay-ով և Android Auto ֆունկցիաներով, անլար լիցքավորիչով, որոնք ավելի են հեշտացնում և դարձնում հարմարավետ ձեր ուղևորությունը։ Land Cruiser 250-ն արդեն վաճառվում է Toyota Երևան սրահում, հայ ավտոսիրահարները կարող են թեստ դրայվ պատվիրել հեղափոխական լուծումներով նոր մեքենան զգալ ու գնահատել լեգենդար ամենագնացի բոլոր առավելություններն ու հնարավորությունները։ Էդգար Ղուշչյան, Հենրիկ Համազասպյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։